մեծացած լինելով քո հետ, որ քո ձեռքի գործն այդ ամենը, շնորհակալ եմ քեզանից, որ մենք ներված, սիրված և ընդունված ենք քո կողմից, և դա ոչ թե մի առ ժամանակ, այլ հավիտենական, շնորհակալ եմ քեզ, որ դու ամեն օր հայտնում ու բացում ես քեզ մեզանում, որ ճանաչենք ու տեսնենք, ինչ փառահեղ ու փառավոր ու գեղեցիկ ու շնորհքով առած դու ես մեզանում, միև մենք քեզ անում, շնորհակալությունից, շնորհակալությունից, մենք հանգստանում ու պահանջում ենք քո սիրո ներկայության մեջ, քո ներման զորությունը մեր կյանքի մեջ է, և այդ ներման կյանքը, որ մենք ապրում ենք քո մեջ, շնորհակալությունից, շնորհակալությունից, որ այսօր ոչ մի զոհի, ոչ մի զոհի անհրաժեշտություն չկա, որ ամեն բան արված, կատարված և ապարտված է, շնորհակալություն, ոչ մեր մարդկային ջանքերի, գործերի, ամեն բան արված է, մեզ մնդմակոհանար քեզանից, մեր շրթունքները բացելու եկել ու սիրո խոստովանություն ամեն, թե ինչքան, ինչքան շատ է սիրում քեզ, որովհետև դու առաջինը սիրեցիր մեզ, շնորհակալություն քեզ, հալելույա, ամեն, ամեն։ Եկեք նաև և շարունակենք անցած շաբաթ, անցած երկրորդատեման, մեկ ուրիշ վերնագրում էր Աստված ճանաչողության հիմքը, և մեկ-մեկ հարց առաջանում ինձ մեջ, ինչի մարդիկ չեն կարողանում Աստծուն իրապես ճանաչել այնպիսի ինչպիսի ինքը կա, և դրա պատասխանը կա Աստծո խոսքի մեջ, և հենց ինք Աստված է դրա հարցի պատասխանը տալի, որն է հիմքը, որպիսի ամեն մեկը անհատապես իր տունը նստած Աստծո հետ շփվելիս ինքը անձամբ ճանաչի, ինչու այսօր մարդիկ թյուր կարծիք ունեն Աստծո մասին, չգիտեմ ինքը ջղայն դատավորը կամ մեկը նստած գավազանը ձեռքին, որ մեկը մի բան չանի, պատճի կամ պետք է ինչքան ժամանակ իրան ներողություն խնդրենք, որ ինչ-որ բաներից մենք ներմենք և ազատվենք, կամ ինչքան խնդրենք, որ ինքը մեզ պատասխանի, ծոմով խնդրենք, թե առանց ծոմի, ծունկի կամ, որ դա հաճեստի իրան, թե կաննենք, և աստվածապաշտությունը դարձել է մի կրոնական արարողություն, որ մեկին լսում ես պիտին գնես փորիտ վրա, մեկը ասմա ծումքի արիտ միրոչ առաջ, գիտեք, ես ամեն ինչ են և որ նայմ ես իրական ու սիրող ներո Աստծուն ու ապրում ամեր մեջ, ու տեսնում ես սրանք դրիվ մարդահնար բաներ են, որոնք հիմա մեր Աստծո հետ ոչ մի կապ չունեն, ինչպես նման փոխհարաբերության մեջ ընտանիքում ծնող ու երեխա, և ծնողը սիրում է իր երեխային, այդ բաները ոչ մի արժեք չունեն, արժեք ունի իրանց սիրո փոխհարաբերությունը, վերաբերմունքը և զավակներ փոխվածքյանքը, ամեն, հալելույա, ասենք առաջ, սիրում ենք նայեք Աստծո խոսքը, նայեք միասին, ողջունում եմ ինտերնետով հետևողներին, ովքեր բարի կարծիք ունեն, ովքեր էլ որ չունեն, թող իրանց կարծիքը գողվի, իսկ եթե իրանց կարծիքը չի է դա կրում ես, որովհետև Աստված մեկ ուրիշ կարծիք ունի մեր մասին, որ ավելի բարձր է եվրեհը, եվրայցից երրորդ գրում։ Պողոսը եվրայցից փխտով ուզում է իր եղբայրներին, հրյաներին, համոզի, հաստատի, ասի, որ մենք ունենք մեկ ուրիշ քահանապետ, որ նա հրեշտակ չէ, որ եկա, նա երկնքից իջած խոսք էր, որ մարդին դարձավ, այն խոսքը, որ դարև շառունակ խոսելա մեր հայրենի է, ծննդոս գրքից սկսած միջև էր, հիմա այդ խոսքը կենթանացավ և մեր մեջ էր, ու ասկրվում Աստված խոսում էր, մարգարելի ծառաների միջոցով վերջի օրերում նա խոսեցին որդով, իմ Աստված խոսում էր որդու միջոցով, խոսել էր ու իմա խոսում է, ով մեր մեջ է, շարնակենք, լսենք, և ասմա մեր հայացքը այն հավատքի հայերից կտրենք և դարձնենք միայն մեկին ու մանում նա Քրիստոս, և իրա երկբայները դժվար են այս բաները հասկանում և ընկալում և անհրաժեշտություն եղավ այս նամակը գրել նրան, ուստի սուրբ երկբայներ, երկնավոր կոչման մասնակիցներ, մտիկ տանք մեր
Քրիստոս մեր արդարության, որի վրա հրյաները սայթակեցին ու վայր ընկան, եկեք ասում մտիկ տանք այստեղ ունարեն այն բառն, որ ուշադրությամ նայենք, զննենք, հասկանանք, ոչ թե ուղղակի մի այսպես հայաց գցնենք ու անցնենք, այլ ուշադրությամ հետևենք և քահանապետին Քրիստոս Հիսուսին։ Գիտեք, մենք չենք ունեցել հետանոս ժողովուրդները քահանան, քահանապետ, հրյաներն են ունեցել, հիմա նա իրանց շեշտը, իրանց աչքերի տեսադաշտից մարկային քահանան, քահանապետությունը փոխում է, որ դուք տեսնեք Քրիստոս քահանապետին, որը ոչ թե մարկային ցեղից է եկավ, նստեց, եթե պետք է ամեն անգամ փոփոխության ենթարկվել, այլ դա այնպիսի մի քահանապետ է, որ կարիք չկա այլևս այդ քահանապետին փոխել, դա կատարյալ անթերի, չգիտեմ, վեր, բարձր, սուրբ, անարար, որ հավատարիմ է իրեն հաստատողին, ինչպես Մոսեսն է նրա մոշտանպել։ Ինչու է նա համանատում Մոսեսին, որտեղ նա Մոսեսին տվեց ամբողջ տեսիլքը Խորանի կառուցվածքի, հետո Սողոմոնին ամբողջ տաճարի, որովհետև դա նույն ձևով կառուցվել։ Դրա համար Մոսեսն իր ամենջիմա, ասում է Քրիստոսը իր ամենջիմա, դենան որն է նրա տունը, որը նրա տունը։ Հիմա անցնենք առաջ երրորդ համարում, որովհետև սա ավելի մեծ հարկի արժանի եղավ, ասա ավելի մեծ, քան Մոսեսը։ Լսեք, մենք ուզում ենք ավելի մեծ հարկի մեջ տեսնենք մեզ, որովհետև Մովսեսը փառքի մեջ չէր, հարց չկա, համաձայն են, դրա համար Պողոսն ասում է, մենք գնացինք փառքից դեպի փառք, հին ուղի օրենքի փոքր փառքից դեպի Աստված մեզ բերեց շնոքի մեծ, գերազանց, անհամեմատելի, գերագույն փառքի մեջ, որ այլևս կարիք չկա փառքից փառք գնալու, դա մի անգամ եղավ և մեզ տեղափոխեց դրա մեջ։ Մովսեսի օրենքը փառավոր էր, բայց Քրիստոսի վերած շնորհքը գերազանց էր փառքով։ Իմաստը քան Մովսես այնպես ինչպես տնից ավելի մեծ պատիվ ունի, նրա շինողը, որովհետև ամեն մի տուն մեկի կողմից է շինում, ճիշտ է, բայց նա ով ամեն ինչ կառուցեց, ով կառուցեց, Աստված է, ով է այդ կառուցման տան հեղինակը, ինքը Աստված, ի՞նչ տան մասին նա խոսում, հիմա նայեք։ Եվ ինչպես Մովսեսը հավատարիմ էր նրա ամբողջ տան մեջ, իբրև ի՞նչ, ասա ծառա, այն ժամանակ ի՞նչ է, տեր և ծառափող հարաբերություն, իսկ ինչ կատարվեց նոր ուխտում, հայր և որդի փող հարաբերություն, նա հավատարիմ ծառա էր այդ տան մեջ, այն ասվելի բաներին վկայելու համար, այսինքն այդ գալի բաներին վկայելու համար, մինչև որ գան և դրա վերջակետը դրվեր, բայց Քրիստոս ինչպես որդի, ի՞նչ, որդի, ասա որդի, նա առաջներ դու նրա մեջ որդի, որովհետև նրանով մենք դարձանք Աստծո որդիներ, ասմա ինչպես որդի իր տան վրա, որի տունը մենք ենք, ալո՞ն, բայց ո՞նց են ասում եկեք կառուցենք Աստծո տունը, մեջն են, Աստծո տունը Աստված աշիներ ու եկել այդտեղ բնակվում է, անձեռագործ տաճարների մեջ, որ ես ու դու եք, իսկ եթե շարունակություն ասնա, եթե ուսի ավարձակություն ու պարձանքը մինչև հաստատ պահենք, այսինքն ասնա Քրիստոսն է մեր հույսը, մեր փրկության հույսը, եթե ձեր հույսը փրկության չկտրեք ու ինչ-որ բաների չեղեք ու ասեք, վայ մի բան արեցի, էնպես չեղավ ձեր փրկության հույսը, հաստատ ամուր խարսված լինի երկրում, որովհետև այն ինչ-որ նա արեց, մեկ անգամ է և ընդմիշտ ու հավիտենական։ Ամեն ոչ ձեր միկը միշտ լինի Քրիստոսի մարդարության, Քրիստոսի հույսի վրա, Քրիստոսի խարսխի վրա։ Ամեն ոչ թե իմ մարկային գործերի, իմ արժանինքների, այլ նրա վրա, այլ ժամանակ ամեն անգամ դու կտեսնես նրան որդի տան մեջ, իսկ դու նրա տունն է։ Ոչ մեկ չի կարող քո Աստված ճանաչողությունը փոխի և ինչ-որ մի բան այնտեղ խեղաթյուրի։ Ամեն, դրա համար ինչքան արտահայտություն են ասում կառուցել Տիրոջ տունը, Տիրոջ տունը Տերը կառուցել է արդեն, ամեն, մենք ենք նրա տունը, որտեղ ինքը բնակվում է, կարիք չկա նոր շինարարության, եթե շինում են շենքերը, եկեք թող ասեն, կառուցում ենք ինչ-որ շենք ժողովրդի համար, բայց ոչ թե Տիրոջ տունը, սա սուրբ է, սուրբը մենք ենք, որտեղ Աստված բնակվում է, ամեն։ Եվ Պողոսը իր եղբայրներին համոզում է,
Իրանց հայացք ուղղելով Քրիստոս քահանապետի վրա եւ խոսում է հին ուղղության են բոլոր կարգ ու կանոնների մասին ամբողջը, ես չեմ ներգրավվել ժամանակի առումով եւ ցույց է տալիս, որ Քրիստոսն ինչ արել, որ այն բոլոր արարողությունները, զոհերը, ամանները, սեղանը եւ մնացածը բոլորը գալի բաների ստվերն են եւ այդ ամեն ինչը խոսում է Քրիստոսի մասին։ Հիմա եկավ, կարիք չկա ստվերին հետևել, կարիք կա հետևել նրան, որ իրականը հուշարնակում է եւ ասացներից բովանդակությունը այս է։ Մենք այնպիսի քահանապետ ունենք, որ երկնքում մեծափառության աթոռի աջ կողմում է նստած։ Պաշտոնյա սրբությունների եւ ճշմարիտ խորանի, ինչպիսի խորանի, ճշմարիտ, այն որ կարինչ է, դա ժամանակավոր է, դա անցովիկ է, որտեղ է կանգնեցրեց եւ ոչ թե մարդը։ Այսօր այն խորանը, որտեղ Տերը բնակվում է, թե երկնքում, թե երկրի վրա, ո՞վ է, մենք ենք։ Ասաց ես եմ։ Այն ժամանակ Աստված բնակում էր վրանի մեջ, տաճարի մեջ, հիմա նրա տունը մենք ենք։ Հասկանում ես, դու երկնքի քաղաքացի ես, դու համենտեղ ես, համեստեղ ես, ոնց ասեմ, դու ընտերի ներկայացուցիչ ես այստեղ երկրի վրա, եւ այստեղ մենք պանդուխտ ենք ժամանակավոր, մինչեւ որ գնանք մեր հավիտենական բնակությունը, որտեղի քաղաքացի ենք մեր, որ այդ քաղաքացիությունը ոչ թե գնել ենք մեծ գումարով, ինչպես շատերը հռոմեական կայսրության ժամանակ գնում էին, երբ Պողոսին իմացան, որ ինքը հենց դրանում ծնված է վախեցան, մենք հենց դրանում ծնված ենք, հալո։ Որովհետև ամեն մի քահանապետ ընծաներ եւ պատարակներ է, պատարակներ մատուցանելու համար է կարծվում, որովհետեւ բոլոր քահանաները քահանապետներ են, ինչ են անում, պատարակ ընծած զոհեր էին մատուցում, ուստի այսպեին է պետք է, որ մի բան ունենա մատուցելու, որովհետեւ նրանք ունեին մատուցելու մի բան, անասունները զոհում էին, հիմա այս քահանապետը մի բան պիտի ունենա, ի՞նչ, ժառանգում է, որովհետեւ եթե երկրի վրա լինեն, քահանա չեն լինի, քանի որ կային քահանաներ, որ օրենքի պես պատարակ են մատուցում։ Լսեք, դուք տեսնում եք, որ այս երկու քահանայությունները լրիվ իրարից տարբեր են եւ իրանց մակարդակով եւ իրանց արարողակարգով լրիվ ուրիշ է։ Ասում եմ, եթե դա երկրի վրա լինի, դրա անհրաժեշտություն չի լինի։ Նա երկրից եկած քահանապետը շարունակում է, որոնք երկնավոր բաների օրինակով եւ շուկով են ծառայել, այսինքն բոլոր քահանաները երկրի վրա երկրի եղած օրինակ բաներով ու շուկով ստվերով էին ծառան, դա օրինակը, օրիգինալը չէ, դա ստվերն է, պատկերն է գալի բաների, ինչպես Աստուծո հրաման եղավ Մոսեսին, երբ խորանը շինելու է, ինչ ասես նրան սարի վրա, հիշում եք, ասեց մտիկ տուր, այսինքն շատ ու շատ իմ ելի, ասում է նա, որ ամեն բան անես այն օրինակի պես, որ ցույց տրվես քեզ սարի վրա։ Ինչ են նա տեսել սարի վրա, ամեն բան, եւ այդ բոլոր բաները երկնայինը կառուցվեց, երկրայինը երկնայինի տեսածի օրինակով, ասեց զգուշ է, որովհետեւ բոլոր այդ քենները, վարագույրը, զոհասեղանը, զոհերը, դրանք բոլոր խորուրդ էր այն կատարյալ զոհի, որ պիտի գա, ամեն ինչը պիտի դու ճիշտ գրի տանես, ամեն։ Հիշում եք նա քանի օր մնաց սարի վրա, 40 օր, քանի օր էր նա ապշած այդ ներկայության մեջ, եթե չեմ սխալվում, 6 օր, 7-րդ օրը Տերը նոր խոսեց նրա հետ, բայց գնացել էր ինչի համար, օրենքը բերելու համար, բայց այնտեղ ինչ էր նա տեսնում, սա էր տեսնում, վերջի օրը միայն Աստված ասեց, ահա, եկել էի պատվիրանների համար, հարպտասը պատվիրանները, բայց ամբողջ այս ժամանակը նա ինչի մեջ էր անցկացնում, թե ոչ այդ խորանի կառուցվածքը ու բանն էր տեսնում, որ Քրիստոսի խորհուրդն է։ 10 պատվիրանները տալու համար կարիք չկա, որ նա 40 տարի վրա լիներ, բայց որ տեսներ երկնային բաների այս գեղեցկությունն ու գալի բաների խորհուրդները, ժամանակը կար, որ ինքը այդքան սարի վրա լիներ։ Բայց հիմա Հիսուսը ավելի ազնի պաշտամունքի, ավելի ինչ ազնի պաշտամունքը, որքան որ ինքը ավելի ինչ լավուղթի, միջնորդը, որն ավելի ազնիվ խոստումների վրա օրինակ է դրված։ Մոսես
այսպեսի ուխտներ այլնով հաստատվեց, դա էլ էր ուխտ, երբ որ նա զոհարեց, երբ որ Աստվաստասը պատվիրանները սարի վրա տվեց, այլնով դա ամեն բան հաստատվեց, ասվեց ժողովրդի շմեք, որ վախեցան այդ ձայնը լսելու, ասի չէ, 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 թող տերը մեր հետ չխոսա, Մովսե, դու գնա, թող ինքը քո հետ խոսա, դու արի այդ բոլոր բաները մեզ ասա, ու երբ որ Աստված տվեց 10 պատվիրանները, նա այլնով հաստատեց այդ ուխտը նրանց հետ, այդ ուխտները այլնով հաստատվեց, լսեք, եւ այդտեղ միջնորդնով էր Աստծո եւ մարդկանց, Մովսեսն էր միջնորդը, իսկ հիմա ասում են, բայց հիմա Հիսուսն ավելի ազնիվ պաշտամունքի ազատ, որքան որ ինքը ավելի լավ ուխտի միջնորդ է, Մովսեսը ուրեմն ավելի վատ ուխտի միջնորդ է, Հիսուսը ավելի լավ, եթե ասում են ավելի լավ, ուրեմն այնքան լավը չէ, որ սա կոչում է ավելի լավ, ու շարունակում է նայեք, որովհետև եթե այն առաջինն անթերի լիներ, այլ երկրորդի համար տեղ չէր որոնք, դա նշանակում առաջին ինչ է, թերի է, ասա թերի, թերի է դա, դա լիարժեք չէ, քանի որ նրանց հանդիմաներով ասում է, ահա որեն կգան ասում են տերը, որ ես նորուղ կկապեմ Իսրայելի տան ու Հուդայի տան հետ, շատերն ասում են, բայց այդ ուղտը նա կապեց Իսրայելի տան ու Հուդայի տան հետ, առաջին ուղտը նա կապեց ում է, Մովսեսի հետ, հիշում եք, նա էր միջնորդ այդ ուղտի, հիմա երկրորդ անգամ պետք է միջնորդ, որպեսզի Իսրայելի ու Հուդայի տան հետ ուղտ կապվեր, ում հետ կապվեց, որտեղ ասում են ես ձեր հայրենի հետ արեցի այս ուղտը, ում է, Մովսեսի հետ արեց այդ ուղտը, դրանից առաջ նա ուներ Աբրահամի ուղտը, որը նրա հետ ոչ մի կապ չունի, լսեք, հիմա որ ասում են կկապտարեմ այդ ուղտը Իսրայելի տան ու Հուդայի տան հետ, ով այն Իսրայելի Հուդայի տան միջնորդը, ում հետ ինքը ուղտ կապեց, Քրիստոս Հուդայից հեղինդ, անձամբ նուարկեց ներկայացուցիչ Հուդայից հեղինդ, ու մեր ինքը կապեց հավիտենական ուղտ, եւ ինքն է եղավ այդ ուղտի երաշխիքը, իսկ մնացածը ուղղակի մտան այդ ուղտի ընդդիր խոստումների մեջ վայելելու համար։ Ոչ թե այն ուղտի պես, որ նրանց հայրենի հետ արեցի այդ օրը, ասում եմ, այդ ուղտի նման չի, որտեղ ենի պայմանագիր է, եթե անես, ես էլ կանեմ, եթե չանես, այս բաները կգան քո գլխի վրա։ Իսկ այս ուղտը այդպես ինչ է, երբ նրանց ձեռքից բռնեցի Եգիպտոսի երկրից հանելու համար, որովհետև նրանք չմնացին իմ ուխտի մեջ, չմնացին այդ պայմանագրի մեջ, եւ ես էլ անհոգ եղա նրանց հանդեպ, ասում Տերը, որովհետև նրանք պայման ունեին, եթե լսես քո Եհովա Աստծո ձայնին, որպեսզի ուշադրությամբ անես ու կատարես նրա խոսքերը, խոսքի մեջ գրված բոլոր բաները, ապա այս բոլոր օրնությունները կգան քո կյանքը, հիշում եք, եթե ոչ, ապա այս արժեքները կգան քո վրա, դրա համար ասում եմ, դա դրա նման չէ, երկրորդը ի՞նչ է, կտակ է, այն երկրորդ ուղտը կտակ է, որ նա կտակես, այդ կտակը հաստատված էր ու միջև, հոր և որդու միջև, ով էր Հուդայի Իսրայելի տան ներկայացուցիչը, Քրիստոսը Հուդայից հեղինդ, եւ Աստված այնպիսի մի բան արեց, որ ոչ մի մարդ չի կարա միաբից, միացխալ, միաթեություն գտնի դրա վրա, որովհետև այս ամեն գործը Աստվածային կատարյալու անթերի, որովհետև այս է այն ուղտը, որ կդնեմ Իսրայելի տան հետ, եւ այս օրերից հետո, ասում է Տերը, ես կտամ իմ օրենքները նրանց մտքի մեջ, ինչ մեկ անցած անգամ կարդացել են, այստեղը չէ հաջորդ գլխի են նստելն է, բայց նույն խոսքերն է, նրանց մտքի մեջ, նրանց սրտերի վրա կգրեմ դրանց, որ օրենքներս հավատքի սիրո օրենքը, եւ նրանց համար կլինեմ Աստված, եւ նրանք կլինեն ինձ համար ժողովուրդ, լսեք, ով է հայտարարում ես բանացնը, ես կլինեմ նրանց համար Աստված, ոչ թե նրանք ինձ կընտրեն, ես կլինեմ իրանց համար Աստված, իրանք կլինեն ինձ համար ժողովուրդ, ես կընտրեմ նրանց, դու ես նրան ընտրել, թե ինքն է քեզ ընտրել, ինքը վերջակետ, ու լսեք, եւ նրանցից ոչ մեկը չի սովորեցնելու իրեն քերոջը, ոչ էլ որևէ մեկը իր եղբորն ասելով, ճանաչի քերոջը, որովհետեւ ամենք դեռ կճանաչեն ինձ փոքրից մինչև մեծը, ինչու մենք այսօր չենք տեսնում նման աստվածաճանաչողություն եկեղեցիներում աշխարհում մեկ կամ բայշակին, ինչու որ ասում եմ ոչ մեկ նրանցից ոչ մեկը չի սովորեցնելու իրեն քերոջը, ոչ էլ որևէ մեկը իր եղբորը ասելով ճանաչի քերոջը, որտեղ ամենք դեռ կճանաչեն ինձ փոքրից մինչև մեծը, որտեղ
հիմա այս աստվածած ճանաչողության հիմքը, ինչու ասում են բոլորը ինձ կճանաչա փոքրից մինչև մեծը, հա՞։ Գիտեք որն է հիմքը, ինքը աստված ինքը պատասխանում է։ Եկեք նայեն որն է ճշմարիտ աստված ճանաչողության հիմքը, որովհետև նրանց անորոշությունները ներող կլինեն եւ նրանց մերքերն ու անուն հիավություններն այլևս չեն հիշի։ Որովհետև դա իրա սիրո գործն է մեզանում հավիտյան սիրված և ներված լինելու։ Ոչ թե որ մեր կյանքը անընդհատ տերների տեր օգնի, հետո նորից սայթաքում տերներին, մենք կտեսնենք դա, որովհետև մինչև մարդիկ չհասկանան, որ նրանք հավիտյան ներված և սիրված են, և դա ոչ թե նրանց վաստակն է, այլ Աստծո նվերը, որ դա մարդաստեղծ մի հատ շղթա է, որի մեջ դրել են մարդկանց գերության, որ անընդհատ դրա մեջ պատրվում են, այն ներումը կյանքը, ինչի մեջ Աստված մեզ դրել է, ու ասում է ապրեք, վայելեք, ինչպես Ադամին ու Եվային դրեց, Եդենի մեջ շինված, այն տարածքում շինված մի պարտեզի մեջ, ու ասենց վայելեք դա։ Ամեն։ Լանասված, որ ասում այլևս չեմ հիշի հետ գնա, որ ասում նրանց մեղքեր ու անիրավություն է, այլևս չեմ հիշի կրկնակի ժխտումով ու երկու տեղ գրված դրա մասին ոչ մի իրավիճակում, պարագայում, եւ որ մարդ այս հասկացողությունն ու ճանաչողությունն ունի, սկսում է իրապես ճանաչել այն սիրով, ներով, ողորմած Աստծուն ապրում է իր մեջ։ Իսկ եթե նրանք անընդհատ իրանց կյանքերի մեջ քրճուճ են անում, որպեսզի գտնեն, հետ են գնում իրանց ամբողջ հին կյանքի մեջ, որ տեսնեն ինչ սխալներ են անում, որ թղթերի վրա նշել, հետո տանեն վառեն կամ փետի վրա մեխեն, դրանով դրա հարցերը չի լուծվում, հասկանում եք։ Այդ ամեն ինչը մարդահնար դիվային ուսմունքը, որ մտել է եկեղեցու մեջ եւ ավերում է Աստծո որդիների կյանքը։ Լսեք, դա այնքան կրոնավոր է հնչում, որ զրճացվող առածների համար եւ ներողություն խնդրես։ Այո, զրճար, բայց եթե դու ներողություն ես խնդրում, դու մտածում ես, որ Աստված քեզ ներում է, չէ՞ որ դու գնում ես նորից մի բանը կրկնում ես, դու անընդհատ ներողություն ես խնդրում, նորից մի բանը կրկնում ես, ներողություն ես խնդրում, կրկնում ու անընդհատ այս ցիկլի մեջ ես, ինչքան ժամանակ։ Բայց չէ՞ որ նա ասել է, դու հավիտյան ներված կլինես։ Ես դա այլևս չեմ հիշում։ Եվ որ դուք նրան ասում եք տեղերներ իր այս բաները, նրան ասում ես մի բան, որ ինքը հավիտյան մոռացել է, դու ընկնում ես մի բանի մեջ, որը քո կյանքը կործանում է և դարձնում է Աստոսիո փոխհարաբերությունը առևտրի, առ իմ ներողություն խնդրելը տուն ինձ քո ներում է։ Լավ եք։ Եթե բժշկված, in Jesus name, բայց Քրիստոսը հանդերձյա բարիքների քահանապետը եկավ ավելի մեծ կատարյալ ու անձեռնող սպորալով, այսինքն ոչ այս կառույցից, նա որ ասում է ոչ այս կառույցից, այդ կառույցն այլևս չկա, հասկանում եք, նա ինքը կարծում ինչի՞ն է, ոչ այս տաճարից, որ Սողոմոնը շինել է, այս կառույցից չի ինքը, հիմա շարունակում է, և ոչ թե նոխազներ ու զվարակների արյունով, այլ բուն իրայրյան մեկ անգամ մտավ այս սրբարանը մեզ համար հավիտենական հրկություն ապահովելու։ Քանի անգամ քեզ համար նա պետք է հրկություն ապահովի։ Մեկ անգամ և ընդմիշտ հավիտենական հրկությունը դա ժամանակավոր չի։ Իսկ նրանց արածները քահանաների դա անընդհատ է, ամեն տարի, ամեն օր զոհեր էր արվում և Աստվանի արյունը երբեք չեր դառնում։ Որովհետև եթե ցուրելու նոխազների արյունում երիժների մոխի սրսկումը սրբում է պղծվածների մարմնավոր սրբության համար, ոգիք մարմնավոր, որովհետև դու գիտեք, որ մեղքը բնակում է իրանց ներսում, նրանք մեղքի ծնունդ են, դա չի կարող հարցը լուծել հոգու, դա ուղղակի արտաքին բաների, հիմա ասում եմ, եթե դա անում է մարմնավոր սրբության համար, շարունակվա փողոսը, այն որքան ավելի Քրիստոսի արյունը, որ հավիտենական հոգով իր անձը անարար, պատարար մատուցեց Աստծուն, ձեր խշմտանքը կսրբի մեռած գործերից, որպեսզի թե քանի Աստծուն պաշտեք, ինչը խշմտանքը, ինչու այսօր քրիստոնյաներն ունեն մեղքի խշմտանք, բայց չէ՞ որ Քրիստոսի արյունը սրբեց ամեն
պետք է խշմտան կա, որպես ինչ անեն, կենթանի Աստծուն պաշտեն, այսինքն ենք են պաշտում, երբ ճանաչում են նրան, իսկ երբ են ճանաչում, երբ գիտեն, որ իրանք հավիտյան ներված են, երբ գիտեն սիրված են, երբ այդ պաշտամունքը գալիս են ինչից, ներսից ուրախությունից ու ցնծությունից դրդված. Ունենք եք մենակ բան նայ, նայք այստեղ, սրա ասում եք անգամ, ես ձեզ ցույց եմ տալու. Գիտեք ինչ է կատարվում քրիստոնյաների կյանքում, վերևը գրված է սխալ որոշում։ Երբ որ իրանք հիշողական մեջ ընկնում են, հետո կանգնում են, ներողություն են խնդրում, մտածում են ներվեցին, ասում են վերջ, այլևս այդ բանը չեմ անի, ես նրանից հեռու կմնամ, դա իմ կյանքը չի կործանի։ Գիտեք ինչ են անում, սխալ որոշում են կայացնում, կենտրոնանում են մի բանի վրա, ինչից ուզում են ազատվել։ Եվ դա գիտեք ինչ է, դա սատանայի հակարտն է, նրան ավելի են դա գրգռում, իրենց ներսում, ոնց որ հարբեցող նասի վերջ, էլ արախ չեմ խմի, ես շշիմ չեմ նայի, ես էլ գինում չեմ նայի, ես էլ 40% անոնց արարին չեմ նայի, վերջ, ես էլ չեմ խմի էտ արախ, գիտեք ինչ անում ինքը, իրեն ներսում գրգռման ցանկություն խմել։ Եվ երբ որ այսպես սխալ որոշում ենք այս կամ այս բանը չեմ անի, այլ չեմ բարկանա, երբ կենտրոնանում են այն ամենի, այս բանը կթակեր, վերջ այս բանը չեմ անի, գալիսը կայթակղությունը։ Եվ գիտեք ինչ են, ես որոշում եմ կայացնել, որ այդ բանը անեմ, ես չեմ անի, ես չեմ ենթարկվի դրա, հասկանում եք, ու ինչ է լինում, վստահում են իրանց մարմնին, որովհետև իրանք խոսք են տվել, իրանք երդում են տվել, որ այդ բանը չեն անում, ու հանկարծ ինչ է կատարվում, սայթակում, որովհետև հրեաներին չի վրա սայթակեցին, իրանց գործերի արդարության վրա, սա ինչ է, մարդկանց գործերի արդարություն կամ սրբություն, որ վերջ այդ բանը չեմ անի, ու եթե որ սայթակում են ինչ է գալի, մեղավորության զգացողությունն է գալի, որև որ մեղավորության զգացողությունը գալիս, բայց եթե չպիտի գար, չէ որ ասում է ձեր խշմտանքը կսրբի Քրիստոսի արյունը, որպեսզի կենդանի Աստծուն պաշտեք, ու ինչ ալինում նորից դեր ներիրի մեղքերը, ու եվ որ ասում ես ես ներողություն խնդրեց դերը ներեց, վերջ նորից որոշում ես ես այդ բաներ չեմ անի, վերջ ես անգամ արդեն հաստատ է, ու ինչ է կատարվում, նորից գալիս է գայթակղությունը, ասում ես չէ, ես անգամ ես կդիմանամ, չեմ ենթարկվի դրան, վստահում ես քո մարմինին, նորից սայթակում, հետո նորից մեղավորության զգացում, նորից ներեսին ներքերը, հետ չեմ անի հաջորդ անգամ, ինչքան ենք ես միսի բաներ անել, հասեք անգերիք։ Իմ ասում ինչքան եք դուք այս ցիկլի մեջ ապրել ձեր կյանքի մեջ, անկեղծ ասեք, չի եղել նման։ Նրանք ովքեր մեզ նայում են, չի եղել ձեր կյանքում նման բան, այնքան անկեղծ եղել։ Գիտեք ինչ անում, կրոնը մարդուն դարձնում է կեղծավոր, շնորքը ամեն ինչ անում է ջրերես, որ հանձնում ես, ասես Տեր, ես վերջակետ, պրծավ, բենզինը պրծավ, հիմա դու ա։ Լսել եք այդ անեկդոտը, որ 4-5 նստած հաց են ուտում, տեսնում են միատ տատում, ասում է հդարինց պատվի վերան բենզինը ձեք, տեսեք իչ կլինի, ներներով, բրդում է մի բաժակ բենզին է լսում կատվի, վերան ես կատվում, հժում է թրգում այս պատին, թրգում այն պատին, սենց հժում, ճեղում է մեկին, թրգ գալիս է ուշագնաց է բրմաս սեղանի կողը, հողին են ասում է ջոգի բենզինը պրծավ։ Ենպես է քրիստոնյաների սխալ բար են կուլ տվել, ու հժում են, վերջ ու թլում ուժասպար ընգնում են, ասում են բենզինը պրծավ, բայց լսի բենզին պետ չէ իրանց, հասկանում ես, ենչ շնորքի խոսք եմ պետ, որ իրանց Հավարդ, արդարը հավարդով կապրիմ, հայքոր չստացին։
Քանիդեր մարդիկինան պատեն տալիս, հասկանում եք, նրանք հայտություն չեն ստանում, որ արդար նավարքով կապում։ Ուդի բենզինը բրծին ես։ Անդար մատակարարում է։ Ընդե բենզանոսը կանունած անդար մարդար բենզինը զաբրավկա է ձեզ կտան կենթանի ջուրը ու ձեր ներսեր կենթանի ջերանիքը, ոչ ես է կենսին։ Այս լավ է, չէ։ Անսնի կարաջ։ Եվ Պողոսը շարմտում է։ Եվ գրեթե ամեն բան արյունով է սրպվում օրենքի համար։ Եվ առանց արյուն թափելու թողություն չի ունում։ Ինչ։ Բայց ինչպես է մարդիկ թողություն ստանում, առանց արյուն թափելու, ասում առանց արյուն թափելու թողություն չեն, մի մայր չի ունենում։ Կամ պիտի հավատար, որ Քրիստոսի արյունով հավիտյան ներված է, կամ պիտի զոհ բերեք նորից հին ժամանակներին նման։ Երկուսից մեկը, որովհետև առանց արյուն թափելու թողություն չի ունենում, կամ էլ հավատում եք նրա արյունը, որ թափեց, բավարար է, որպեսզի ձեր մեղքերն ու անողությունը թողեն ներվեր, եւ դուք սիրված, ներված եւ ընդունված լինեք։ Ու երբ որ դուք սայթակում եք, ոչ թե ընկնեք ցիկլի մեջ, այլ երբ որ սայթակում եք, ինչին եք նայում, որ կամներ, Քրիստոսն այն արդարությունը, ես Աստծո զավակ եմ, ես նրա որդին եմ, նրա սրբությունն իմ մեջ է, այնիշ որ պատահեց ու կատարվեց, դա ինձ, իմ էությանը չի վերաբերվում, իմ իսկական էությունը Քրիստոսի էությունն է, ես նրան նման եմ, ինչպիսին նա է, այնպես էլ ես եմ, հիմա ես աշխարհում, ես արդար եմ, ամբից, կատարյալ, նրա աչքերին սկսում ես նայել տիրոջը, ոչ թե նայես քեզ, որ ընկնես կարուսելի մեջ։ Կարուսելի մեջ ընկնողների գլուխը պտտվում է, վերջում կարուսելից դուրս է թռչում, լսեք, դրա համար լավ է, որպեսզի դուք տեսնեք, ով է ձեր արդարությունը, որ դուք ներված եք հավիտյան սիրված եւ ընդունվա։ Եվ շարունակում է Պողոսը. Արդ հարկավոր է, որ երկնքում եղած բաների օրինակներն այսպիսի բաներով սրբվեն, բայց բուն երկնավորները սրանցից ավելի ազնիվ պատարագներ են։ Դա ավելի ազնիվ պատարագ է, ու շարունակում է. Քանզի ոչ թե ձեռագոտ սրբատեղը մտավ Քրիստոսը, որ ճշմարտի օրինակներն էին, այլ բուն երկինքը, տեսնում եք, նա ասում է, չմտավ ձեռագործ սրբատեղին, որ այն իսկականի օրինակն է, այլ մտավ հենց օրիգինալի մեջ, իրական սրբատեղին մտավ, որպեսզի հիմա Աստծո երեսի առջև ներկայանա, ասեք, ո՞ւմ է մարդ, ծնում եք սամա, որ մեզ համար այնտեղ չարախոսի, թե բարեխոսի, ինչպես ով ներկայացավ այնտեղ, ինչպես բարեխոս։ Ոնց եք մտածում, Աստված ջղայնացած է մեր դեմ, մարդությունն է բարկացած Աստծո դեմ, նա եկավ մարդությունը, մարդությանը հաշտեցրեց Աստծո դեմ։ Ամեն, եւ հիմա նա, ինչ է, նրա արյունը կենթանով հիմա այլ է խոսում, որ գինը վճարված է եւ վերջակետ։ Մարդությունն է Աստծուց երես թեկել, Աստված չէ մարդուց երես թեկել։ Աստված էլ մարդում միրի դեպի երեսը դարձրեց, հենց ինքը գինը վճարելով։ Ոչ թե որպեսի շատ անգամների անձը պատարագ մատուցի, լսում եք, ուրեմն ինչ պիտի լինես, շատ անգամ պետք է իր անձը պատարագ մատուցի, ինչպես կահանա պետը, որ ամեն տարի մտնում է սրբության սրբոց օտար արյունով, այդ դեպքում եթե դու ուզում եք որտեղը ների, ուրեմն պետք է իջնի նորից խաչվի ինքը։ Եվ դու հանցանք ես գործ ետերների, որ մի պիտի կա նորից մահանա, կամ դու պիտի համատաչ, որ դա արվել է մեկ ընդնիշ և հավիծյան, կամ էլ ոչ թե որպեսի շատ անգամների իրանձը պատարակ պատուցի, ամեն անգամ գա հանցանքի համար մերնի այլ, մեկ անգամ և ընդնիշ, դա բավարար է, որ դրա հարցը լուծվեր, որ մեղքի գործարանը ներսից վերացնել և դնել իր արդարությունը մեր մեջ։ Ապա թե ոչ, նա պետք է աշխարհի սկզբից ի վեր շատ անգամներ չարչարվել, ճիշտ չի՞, անընդհատ պետք է ներողություն խնդրեին և նա չարչարվել, բայց հիմա ժամանակների վերջում մեկ անգամ հայտնվեց, որպիսի կարդան մեղքը դեմ գծի իր պատարակով, ինչ անի՞, մեղքը դեմ շպրտի իր պատարակով, մեկ անգամ և ընդմիշտ։ Շնորհակալություն ծիրոջը իր առաջ գործին համար։
Եվ ինչպես մարդկանց համար սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո դատաստա, այնպես էլ Քրիստոսը մեկ անգամ պատարագվել շատերի մեղքերը կրելու համար, եւ երկրորդ անգամ, լսեք, երկրորդ անգամ, երբ որ նա կգա, առանց մեղքի կհայտնվի իրեն սպասողների փրկության համար. Նա չի գալու մեղքի համար, նա գալու է իրեն սպասողների փրկության համար. Ամեն, երբ որ դու քայս վերադից կազատվես և կհակնես այն նորը, երկնային ու փառավորը, որը Տերը պատրաստել է քո համար։ Ամեն, նա երբ որ գա, կգա ոչ թե մեղքի համար երկրորդ անգամ, առանց մեղքի կհայտնվի իրեն սպասողների փրկության համար։ Ինչին ես դու հիմա սպասում, որ Տերը գա ու քո մեղքերը ջրի ես անում, թե Տերը գալու է և քեզ հագցնի այն նոր պարահել մարմինը, որին դու սպասում ես ու քո մարմինը ճկվում է սրա մեջ ինչպես երկիրը, որ սպասում Աստծո որդիների հայտնվելուն, այսինքն Քրիստոսի երկրորդ գալուստին և մեր նոր մարմինի հագնելուն և երկրի վերափոխվելուն ու հազարամյա թագավորության։ Ամեն, ալելույա, լավն է Աստված։ Որտեղից է գալի ճշմարիտ Աստված ճանաչողության հիմքը, որ ձեր մեղքերը և անունությունները այլևս չէ միշի, դրա համար ասում որ ասում բերում կճանաչեն մեծից մինչև փոքր, որով հետև ես նրանց մեղքերն ու անունությունը այլևս երբեք ոչ մի վիճակում պարագայում չէ միշի, որովհետև ես սիրում եմ ինձ, ու այդ գործն արել եմ ընդմիշտ հավիտենական փրկություն պարգևելով, ովքեր որ հետևում եմ, ասում եմ ձեզ, ուղղակի կարուսելից դուրս արեք և ապրեք իրական կյանքով, ապրեք ներումը, ապրեք սերը ամեն օր և ձեր հայացները ոչ թե թող լինի ձեր սխալների վրա, ձեր հայացները թող լինի Քրիստոսի մի լավ կատարյալ ճիշտ արած գործի վրա, որ կյանքեր է փոխում, ու դուք կտեսնեք ոնց եք դուրս գալիս այդ անվերջ ցիկլից, որի մեջ բուքսավատ եք անում տարիներով ու ձեր կյանքը չի փոխում, բայց կթռնեք դուրս և կայլեք ամուր վերնի վրա և ոչ թե ցեղի մեջ անընդհատ բուքսավատ կանեք ու ավելի կխորանաք, որտեղ բուքսավատ ամուր մեքենա, գիտեք չէ, ավելի է խորան ու հետ դուրս գալ ավելի դժվար ում Աստված մեր շուրթերով խոսումա ձեզ էտ, որ դուք նեխված եք, սիրված եք, ընդմուված եք, թողեք էտ բաները, դատարեք լսելու այն, որ ձեզ ոգնումա, որ ավելի խորանակ դրամ էտ ու այլևս դուրս չգայք, նաև Քրիստոսին իր առած կատարյալ գործին և կթրչեք դուրս այդ անվերսիկնից ու կապրեք այն հավիտենական ներում ու սերը ու արքայությունը, որը տերը խոստացելա, որը նոր ուղտակոչի, որ ավելի լավ խոստումների վրա հիմնված, դա կտակա, դա ինքն է խոստացել և քեզանից ոչինչ չի պահանջել ու արել այլ խոստումը հաղթողոսով կոգերը։ Ամեն, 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 ամեն,